Մերձավոր Արևելքում ռազմական գործողությունները արագորեն դուրս են գալիս Իսրայել-Իրան հակամարտության սահմաններից, ներգրավելով տարածաշրջանի այլ երկրներ։ Ի պատասխան իսրայելա-ամերիկյան հարվածներին, Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը հայտարարել է, որ Թեհրանի համար այլևս կարմիր գծեր չկան։ Իրանական բալիստիկ հրթիռները հարվածել են ոչ միայն Իսրայելի խոշոր քաղաքներին, Թել Ավիվին եւ Երուսաղեմին, այլև թիրախավորել են ԱՄՆ ռազմաբազաները Քաթարում, Բահրեյնում եւ Արաբական Միացյալ Էմիրություններում։ Մասնավորապես հաղորդվում է ԱՄՆ-ի Ալ-Զաֆրա ավիաբազայի խոցման մասին։ Իսրայելական փորձագետները խոստովանում են, որ իրանական կողմի պատասխանն այս անգամ աննախադեպ օպերատիվ է եւ կազմակերպված։ Թեհրանի կենտրոնում Իրանի հոգևոր առաջնորդ Այաթոլլահ Խամենեիի նստավայրի մոտակայքում հզոր պայթյուններ են որոտացել, իսկ քաղաքի երկնքում նկատվել են ամերիկյան Տոմահավք թևավոր հրթիռներ։ Իրանական լրատվամիջոցները հաղորդում են բնակելի թաղամասերի թիրախավորման եւ Թավրիզի հրթիռային բազաներին հասցված հարվածների մասին։ Շուրջ 2 տասնյակ ամերիկյան եւ իսրայելական կործանիչներ շարունակում են Իրանի ռմբակոծությունները, օգտագործելով հարևան երկրների օդային տարածքները։ Ռազմական գործողությունների պատճառով տարածաշրջանային շատ երկրներ իրենց երկինքը փակել են։ Իրանը, Իսրայելը, Իրաքը, Քաթարը եւ ԱՄՆ-ն դադարեցրել են բոլոր թռիչքները։ Երևանի Զվարթնոց օդակայանում չեղարկվել անորոշ ժամանակով հետաձգվել են Դուբայից, Աբու Դաբիից եւ Քուվեյթից ժամանող շվերտները։ Իրանի արտգործնախարարությունը հայտարարել է, որ մեջբերում զինված ուժերը լիովին պատրաստ են ստիպել ագրեսորներին զղջալ գործողությունների համար։ Միևնույն ժամանակ կոչ արել ՄԱԿ-ի անդամ երկրներին դատապարտել ԱՄՆ-ի եւ Իսրայելի ռազմական գործողությունները։ Հայտարարությունում նշվում է, որ հարվածներն ուղղված են եղել ռազմական եւ քաղաքացիական օբյեկտներին, մեջբերում կոպտորեն խախտելով երկրի տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը, մեջբերման ավարտը։ Իսրայելի պաշտպանության նախարարությունը հայտարարել է, որ իրենց ռազմաօդային ուժերը լայնածավալ ավիահարվածներ են հասցնում Իրանի արևմուտքում գտնվող ռազմական թիրախներին։ Երկրի վարչապետ Բենյամին Նեթանյահուն շնորհակալություն է հայտնել Դոնալդ Թրամփին վերջինիս պատմական առաջնորդության եւ ռազմագործողության ընթացքում համագործակցության համար։ Դոնալդ Թրամփը հաստատել է ԱՄՆ-ի անմիջական մասնակցությունը ռազմական գործողությանը, ընդգծելով, որ նպատակ ունեն պաշտպանել Միացյալ Նահանգները, նրա զինված ուժերը, արտերկրում տեղակայված բազաները եւ դաշնակիցներին ամբողջ աշխարհում։ Թրամփի խոսքով իրենց նպատակն է մեջբերում չեզոքացնել դաժան իրանական ռեժիմի սպառնալիքը։ ԱՄՆ-ն պատրաստ է ոչնչացնել Իրանի հրթիռային ներուժը եւ հողին հավասարեցնել ռազմական արդյունաբերությունը։ Սպիտակ տան ղեկավարը դարձյալ կրկնել է, որ Իրանը ահաբեկչության ամենամեծ հովանավորն է աշխարհում եւ երբեք միջուկային զենք չի ունենա։ Թրամփը դիմել է նաեւ Իրանի Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսին, կոչ անելով վայր դնել զենքը։ Թրամփը իր 8 րոպեանոց ուղերձում Իրանի ժողովրդին կոչ է արել մնալ տներում եւ դուրս չգալ փողոց, քանի որ ըստ նրա իրավիճակը վտանգավոր է։ Երբ մենք ավարտենք ռազմական գործողությունները, կառավարությունը կանցնի ձեր ժողովրդի ձեռքը։ Դա կլինի ձեր միակ հնարավորությունը տապալելու ռեժիմը, նշել է Թրամփը։ Դավիթ Հաշենի կամուրջը վարորդների համար սահադաշտ է դարձել։ Տելեգրամի օգտատերերից մեկի հրապարակած տեսանյութից երևում է, աղավազով այն չի մշակվել։ Եղանակային վատ պայմաններ են տիրում հանրապետության ողջ տարածքում։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության падգամավոր Գառնիկ Դանելյանն էլ գիշերն էր տեսանյութ հրապարակել Երևան-Սևան մայրուղուց։ Մեջբերում ձյան առատ տեղումներով պայմանավորված միջպետական նշանակության ճանապարհներին ստեղծվել է կյանքի համար վտանգավոր իրավիճակ։ Այս պահին Երևան-Սևան մայրուղու վրա եմ։ Չկա գեթ 1 աշխատող տեխնիկա։ Վթարային սարսափելի իրավիճակ է ստեղծվել Դիլիջանի ոլորաններում։ Մեջբերման ավարտը։ Միայն առավոտյան է ճանապարհը սպասարկող ընկերությունը սկսել Երևան-Սևան մայրուղին մաքրել ողջ գիշեր տեղացած առատձյան շերտից։ Փրկարար ծառայությունը հայտնել է, որ հանրապետությունում կան փակ եւ դժվար անցանելի ավտոճանապարհներ։
Փակ են Արագածոտնի մարզում Ամբերտ բարձր լեռնային օդերևութաբանական կայանից Ամբերտ ամրոց եւ Քարի լիճ տանող ավտոճանապարհները։ Վարդենյաց Լեռնանցքը եւ Գյումրի Բավրա ավտոճանապարհները փակ են բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Լոռու, Սյունիքի մարզերի Վեդի Լանջար ավտոճանապարհները, Դիլիջանի եւ Տիգրանաշենի ոլորանները, Կարփի գյուղից դեպի Սպիտակի ոլորաններ ընկած հատվածը եւ Սարավան Զանգեր կոչվող հատվածը փակ են կցորդով տրանսպորտային միջոցների համար։ Վրաստանի ներքին գործերի նախարարությունից տեղեկացրել են, որ Ստեփանցմինդալարս ավտոճանապարհը փակ է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը հանդես է եկել նոր հայտարարությամբ։ Նա նշել է, որ պարակտված ընդդիմության միավորելու միակ կարող ուժը ազգային բարերար Սամվել Կարապետյանն է։ Ըստ նախկին նախագահի, ընդդիմադիր կուսակցությունների միջև ամիսներ շարունակվող բանակցությունները որևէ արդյունք չեն տվել։ Տեր-Պետրոսյանի համոզմամբ այս միավորումն արդեն ոչ թե քաղաքական, այլ ազգի փրկության հրատապ խնդիր է։ Նա Սամվել Կարապետյանին համարում է ինքնաբավ եւ կայացած անձնավորություն։ Ըստ նախկին նախագահի, հենց այդ հատկանիշների շնորհիվ ազգային բարերարն ունակ է լուծել ստեղծված բարդ իրավիճակը։ Ղազախստանի Ակմոլայի մարզի Շուչինսկ քաղաքի սրճարանում տեղի ունեցած պայթյունի հետևանքով զոհվել է 7 մարդ։ Փրկարարների տվյալներով պայթյունը տեղի ունեցել 5 հարկանի շենքին կից սրճարանում, որին հաջորդել է հրդեհը։ Հրդեհը մարվել է, փլատակները մաքրվել են։ Հրշեջներն այրվող շենքից դուրս են բերել 8 գազի բալոն, հայտնել է Ղազախստանի փրկարարծառայությունը։ Տեղի իշխանությունների տվյալներով վիրավորվել է 26 մարդ։ Նրանցից 13-ը տարբեր աստիճանի այրվածքներով հոսպիտալացվել է։ Բոլիվիական ռազմաօդային ուժերի ինքնաթիռը վթարի է ենթարկվել Լապասի մոտակայքում վայրեջքի փորձի ժամանակ։ Տեղական ավիացիոն վարչության տվյալներով ինքնաթիռը դուրս է եկել թռիչքուղուց եւ կորցրել կառավարումը։ Ինքնաթիռի բեկորները հարվածել են այդ պահին մայրուղով երթևեկող մեքենաներին։ Փրկարարները հայտնել են, որ վթարի հետևանքով զոհվել է առնվազն 15 մարդ, այդ թվում ինքնաթիռի անձնակազմը եւ մեքենաներում գտնվողները։ Ինքնաթիռը տեղական կենտրոնական բանկից Լապաս էր տեղափոխում նոր թղթադրամներ եւ վթարից հետո թղթադրամները ցրվել են ամբողջ տարածքում։ Տեղական լրատվամիջոցները հայտնել են, որ մեծ ամբոխը փորձել է հավաքել թափված թղթադրամները, ոստիկանությունը ստիպված կիրառել է արցունքաբեր գազ նրանց ցրելու համար։ Ավելի ուշ Բոլիվիայի կենտրոնական բանկի ղեկավար Դավիդ Էսպինոսան հայտարարել է, որ ինքնաթիռում գտնվող թղթադրամներն այլևս անբավեր են եւ չեն ընդունվի վճարման համար։